Ես կարծում եմ, որ ակնհայտ է, եղել է պարզ տեխնիկական հաշվարկ առ այն, որ ընդդիմություն ներկայացված է ավելի շատ, ավելի մեծ թվով պատգամավորներով, եւ այդ նախագիծը որևէ պայմաններում չէր կարող դրական եզրահանգման ունենալ, եւ այդ պատճառով էլ իրենք իրենց նախաձեռնությամբ տապալեցին, նաեւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ նաեւ նույնիսկ պաշտպանության նախարարն էր շենքում, եւ հասկանալի է, որ վերջին պահին տեխնիկական հաշվարկն է միայն բերել այս իրավիճակին, ու կարծում եմ պատճառները շատ ակնհայտ էին։ Եվ հիմա խոսելով նախագծի մասին, դուք ինչ վտանգներ եք տեսնում, ինչ խնդիրներ կարող է սա առաջացնել։ Գիտեք, եթե նույնիսկ դիտարկենք վերջին 3 տասնամյակում զինված ուժերում տեղ ունեցող գործընթացները, ապա 90-ականներից սկսած հայրենիքի պաշտպանությունը իր մեջ ներառել է առաջնահերթին գաղափարական պայքար, հայրենիքի նկատմամբ անձնազոհության եւ նվիրվածության։ Իհարկե, որևէ պարագայում չեմ ուզում սոցիալական երաշխիքների կամ ֆինանսական մասը լրիվ չորրորդական պլան մղելու, բայց երբ որ դու ոչնչացնում ես գաղափարական ֆունդամենտը ու փորձում ես իրավիճակը դիտարկել բացառապես սոցիալական կամ ֆինանսական դաշտում, ապա ակնհայտորեն ինչ նախագիծ էլ բերես արտաքուստ, դա ինչպեսին էլ որ թվա, դա պարզապես տապալվելու է։ Տեսեք, հենց մենակ այն պարզագույն օրինակը, որը դրսևորվեց մի քանի ամիս առաջ, երբ որ իշխանությունը իր բարձրագույն մակարդակով հերոս հռչակեց հարկ վճարողին, այսինքն մարդը, որ պատրաստ է իր կյանքը տալ իր հայրենիքին, փաստորեն ոչ միայն բերեց հավասարեցվեց այլ մասնագիտություններ, այլ նույնիսկ դարձավ երկրորդական գործոն։ Այսինքն հիմնական դրդապատճառները, որոնք ազդում են մարդկանց զինվորական մասնագիտություն ընտրելու եւ հայրենիքի պաշտպանության իրենց մասնակցությունը բերելու առումով, փաստորեն այդ մասով ամբողջությամբ դա ոչնչացվել է։ Ես մի օրինակ էլ եմ ուզում բերել։ Տեսեք, կառավարությունը 3 տարի առաջ մի փոփոխություն իրականացրեց, որը ենթադրում էր ռազմաուսումնական հաստատությունների ավարտող անձանց Երևանում բնակարանով ապահովելու ծրագիր։ Այսինքն արտաքուստ թվում է, որ ինքը բավականին կենսական կարևոր խնդիր է լուծում, բայց ես ամեն տարի հետևում եմ դիմելությանը, այսինքն դիմորդների թվին, եւ թեև նրանց թիվը որոշակիորեն աճել է, բայց նույնիսկ այդպիսի ֆինանսական շահագրգռվածությունը խնդիրը չի լուծել, որովհետեւ այն պատճառները, որոնք ընկած են մարդկանց քաղաքացիությունը փոխելու, զինվորական ծառայությունից այս կամ այն հիմքով խուսափելու, զինված ուժերը որպես մասնագիտական առաջընթաց ընտրելու, դրանք հիմնովին այս իշխանությունը ոչնչացրել է եւ ֆինանսական այս կամ այն նախագծերը որևէ խնդիր չեն լուծելու, հատկապես որ այս նախագիծը շատ ավելի խորացնում է սոցիալական բևեռվածությունը, սա հասարակական տարբեր խմբերի մեջ բերելու է մեծ բախումների եւ ակնհայտորեն արդարության սկզբունքը այստեղ ամբողջությամբ փլուզվում է։ Շնորհակալություն։